Բովանդակային քննարկելու խարակայում հարց է հետևյալն. Սահմանադրական բարեփոխումների համար կար հասունացում, այդ թվում հանրային։ Հանրապետական կուսակցությունը ապահովելու է իր հավերժ պաշտոնավարումը երկրում։ Մեր գործող սահմանադրությամբ իշխանությունը բռնազավթելը, բռնազավթիչը պատժվում է օրենքով սահմանված կարգով։ Փոփոխված սահմանադրական փաստաթղթում հստակ մեր ցանկալի փոփոխությունները կատարված են։ Հայաստանում սահմանադրական փոփոխությունների ոչ հասարակական, ոչ քաղաքական պահանջ չկա։ Ժողովրդի թիկունքի հետևում չին այդ բազարները, այդ տալ առնելու պրոցեսը չին։ Քաղաքացու քվեն գողացվել է։ Սոցիալական արդարությունից դժգոհ ենք, իրավիճակից բոլորս, այ հիմա վեցել դժգոհության տարբեր աստիճաններ ունենք։ Ինչ որ քայլ պետք անենք, թե ցած շրջապտույտի մեջ մնանք։ Երկում ստեղծվելու է հիմնը, ուրեմն ներդրվելու է մի հայցը կառավարը, մի հայցան իշխանություն։ Ըստ այդ մեր սահմանադրության նա իրավունք չունի երրորդ անգամ ընտրվելու նախագահի պաշտոնով։ Քաղաքական փոքրամասնությունը մասնակցելու է process-ին։ Մենք բացառելու ենք ամեն ինչ կամ ոչինչ սկզբունքը։ Եթե մեր զարգացման ուղղությունը եվրոպական վեկտորն է, կրկնում եմ նորից, երկրների ճնշող մեծամասնությունը խորհրդարանական համակարգ են իրենցից ներկայացնում։